փոխանակման ստանդարտների ներդրումը։ Համաձայնագրի իրավական հիմքը, համաձայնագրի կնքման իրավական հիմքը կոնվենցիայի 3-րդ գլուխն է, որը թույլատրում է հարկային նպատակով տեղեկությունների փոխանակում, այդ թվում տեղեկությունների ավտոմատ փոխանակում պետությունների իրավասում արմինների միջև։ Թորոսյան, պարոն Արսենյան, հարգելի գործընկերներ, նիստը սկսվել է, ունենք բանախոս, կներեք։ Կոնվենցիայի իրավական հիմքն է, համաձայնագրի իրավական հիմքն է նաև կոնվենցիայի 6-րդ հոդվածը, որը սահմանում է երկու եւ ավելի կողմեր կարող են փոխհամաձայնության գալ տեղեկությունները ավտոմատ ձևով փոխանակելու վերաբերյալ։